Դերասանուհի Շողեր Թովմասյանը հայկական շոու-բիզնեսի ամենաակտիվ ներկայացուցիչներից մեկն է։ Նա մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում, ժամանակ առ ժամանակ հանդես է գալիս նաև Instagram-յան ուղիղ եթերներով։ Երեք շողերը story հատվածում ներկայացնում էր իր և որդու զրույցը, որի ժամանակ որդին Ալեքսն ասել է, որ ուզում է երկու անգամ ամուսնանա։ Շողերն էլ ի պատասխան ասում է, Ալեքսիկը ուզում է Գրիշայից հետ չմնա։ Հավելենք, որ տևական ժամանակ բուրըն քննարկվում էր, որ Գրիշան և շողերն ամուսնալուծվել են։ Ավելին, դերասանուհու Instagram-յան story-ներից տպավորություն է, որ դերասանուհու կյանքում նոր տղամարդ է հայտնվել։ Սակայն որոշ ժամանակ անց զույգը սկսեց միմյանց հետ story-ներ անել, ապացուցելով հակառակը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։